Փաստացի, թե Սերժ Սարգսյանը եւ թե Ռոբերտ Քոչարյանը որպես Հայաստանի Հանրապետության նախագահներ հայտարարել են ուշագրավ փաստեր։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյանը Facebook-յան իր էջում գրել է. Հիշողության թարմացման համար Վարչապետ Փաշինյանի այն հայտարարությունները, որ ՀՀ-ն երբեք հայդատի քաղաքականություն չի վարել, ՀՀ-ն երբեք Հայաստան-Թուրքիա սահմանակասկածի տակ չի առել, ավելորդ եւ էժան շահարկումների տեղի հետվել մի շարք քաղաքական ուժերի եւ դրանց ներկայացուցիչների կողմից։ Հիշեցման կարգով, առաջին 2005 թվականի ապրիլին ԵՊՀ ուսանողների հետ հանդիպման ժամանակ Հայաստանի նախագահ Ռոբերտ Քոչարյանը նշել էր, թե Հայաստանը Թուրքիայի նկատմամբ տարածքային պահանջներ ունի եւ կոչ էր արել պահանջների հարցում լինել ավելի իրատես։ Այսօր Հայաստանի քաղաքական օրակարգում ասմանության ճանաչման հարցն է, իսկ ճանաչումից հետո իրավական հարցերը կարող են կարգավորվել հետագա բանակցություններում, նշել էր Ռոբերտ Քոչարյանը։ Երկրորդ, 2008 թվականի օգոստոսին Սերժ Սարգսյանը հարցազրույց էր տվել թուրքական ռադիկալ օրաթերթին անդրադառնալով հայ-թուրքական հարաբերություններին։ Մենք հարևաններ ենք եւ մնալու ենք հարևաններ, կարծում եմ, որ բնականոն հարաբերություններ ունենալն ավելի օգտակար կլինի երկու ժողովուրդների համար։ Գյուլին ուղղված իմ հրավերը պետք է դիտարկել հենց այդ համատեքստում, հայտարարել էր Սերժ Սարգսյանը։ Հայաստանում կան որոշ շրջանակներ, որոնք Թուրքիայի մի մասը Արևմտյան Հայաստան անվանելով Սևրի պայմանագրին համապատասխան հողային պահանջներ ունեն։ Դուք ընդունում եք, որ դժվար է ամբողջական դիվանագիտական հարաբերություններ հաստատել այն հարևանների հետ, որոնք վիճարկում են ձեր սահմանները։ Ինչպիսին է Կարսի պայմանագրի օրինականության եւ ճանաչման մասին ձեր տեսակետը, պաշտոնական դիրքորոշումը։ Թուրք լրագրողի այս հարցին ի պատասխան Սերժ Սարգսյանը ասել է. Չեմ հիշում, որ որևէ հայ պաշտոնյա արտահայտված լինի տարածքային պահանջների մասին, բայց սա լսում եմ դիմացի կողմից։ Կարծում եմ, որ ճիշտ չէ հիմք ընդունել առանձին հայտարարությունները, եթե այդպես մտենանք Թուրքիայում, անգամ կան այնպիսիք, ովքեր ասում են, որ Հայաստան անունով երկիր իրականում գոյություն չունի։ Մենք չենք ուզում, որ Թուրքիայի հետ հարաբերություններում լինի որևէ նախապայման։ Արևելյան Արևմտյան Հայաստան արտահայտության հետ կապված մտահոգություններ լսում եմ նաև թուրք պաշտոնյաներից, ինչն ինձ համար տարօրինակ է։ Դրանք 19-րդ դարում օգտագործված աշխարհագրական եզրեր են։ Անցյալից եկող այս արտահայտությունը մոռանալու եւ ջնջելու հարցում համարելը նույնն է, ինչ մերժել Սպարտայի ռուսական կայսրության, Օսմանյան կայսրության կամ պատմական շատ աշխարհագրական տերմինների գոյությունը։ Եթե մեր պաշտոնական քաղաքականությունը դա լիներ, մեր անունը կլիներ ոչ թե Հայաստանի Հանրապետություն, այլ Արևելյան Հայաստանի Հանրապետություն, որևէ հայ պաշտոնյան նման բան չի պնդել դիվանագիտական հարաբերությունների հաստատման դեպքում, այդ հարցերն ավելի հեշտությամբ կքննարկվեն։ Փաստացի, թե Սարգսյանը եւ թե Ռոբերտ Քոչարյանը որպես ՀՀ նախագահներ հայտարարել են, որ Թուրքիայի հանդեպ տարածքային պահանջներ չունեն եւ ճանաչում են Թուրքիայի ներկայիս սահմանները։ Հետևաբար անհիմն անտեղի եւ մանիպուլյացիոն են այն բոլոր հայտարարություններն ու մեղադրանքները, որոնք հնչում են ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերնշված հայտարարությունների հետ կապված, քանզի վարչապետի հայտարարությունները եղել են փաստարկված եւ հիմնավորված։ Սփյուռքում դեմ չեն, որ Հայաստանն ու Թուրքիան խոսեն, բայց առանց նախապայմանների եւ իրենց իրավունքների ոտնահարման։ Մոսկվայում հունվարի 14-ին տեղի է ունեցել Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչներ ՀՀ ԱԺ-ի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանի եւ դեսպան Սերդար Քլեչի հանդիպումը, այս մասին հայտնեցին ՀՀ ԱԳՆ-ից։ Կառուցողական մտնոլորտում կայացած առաջին հանդիպման ընթացքում հատուկ ներկայացուցիչներն իրենց նախնական մտքերն են փոխանակել Հայաստանի եւ Թուրքիայի միջև երկխոսության միջոցով կարգավորման գործընթացի վերաբերյալ։ Կողմերը համաձայնել են շարունակել լիարժեք կարգավորման ուղղված բանակցություններն առանց նախապայմանների։ Երկրորդ հանդիպման ամսաթիվն ու վայրը կորոշվի պատշաճ ժամկետում դիվանագիտական ուղիներով։ Մեկնարկած պրոցեսի մասին ամենատարբեր դիտարկումներն են հնչում թե Հայաստանում եւ թե Սփյուռքում։ Եթե կան տեսակետներ, որ այս գործընթացը վաղ թե ուշ պետք է սկսվեր, եւ որ երկու երկրների միջև բարի դրացիական հարաբերությունների հաստատումը միայն դրական նշանակություն կարող է ունենալ, հնչում են նաեւ հակառակ, խիստ բացասական մտածումները, ընդ որում կարծիքների տարբերություն կա թե Հայաստանում եւ թե Սփյուռքում։ Առաջին լրատվականի հետ զրույցում Լիբանանի հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչ Նազարեթ Սապունջյանը առաջին լրատվականի հետ զրույցում նշեց, որ իրենք դեմ չեն, որ Հայաստանն ու Թուրքիան խոսեն, բայց պայմանով, որ իրենց իրավունքները չոտնահարվեն։ Մենք պահանջատեր ենք մեր իրավունքների նկատմամբ, ուզում են խոսել մեզ հետ, կխոսենք, բայց պահանջատիրությունը պետք է պահենք։ Մենք մեր հողից դուրս ենք եկել կոտորվել, ունենք հողային պահանջ, ու այդ պահանջը միշտ պետք է պահենք։ Չի կարող լինել այնպես, որ մեկը մեզ հետ նման ձևով վերաբերվի, ջարդի, փշրի ու որևէ ձևով չփոխատուցի։ Ըստ Սապունջյանի, եթե Թուրքիան բարի նպատակներ ունի, ապա չպետք է նախապայմաններ առաջ քաշի, չպետք է ասեն, թե մենք պետք է ճանաչենք իրենց հողերի ամբողջականությունը, թող իրենք Արարատն ու Անին մեզ տան, եւ այլ պահանջներ չներկայացնեն։ Մենք չենք ընդունելու իրենց նախապայմանները, չենք ճանաչելու իրենց հողային ամբողջականությունը։ Մեր զրուցակիցն ընդգծեց, խոսելու հետ կապված մտավախություն չունեն, բայց հատուկ նշեց առանց որևէ տեսակի նախապայմանի, եթե իրենք բարի մոտեցում ունեն, թող կրկնում եմ, այդ բարի մոտեցումը ցուցաբերեն, Արարատն ու Անին վերադարձնեն։ Շնորհակալություն
Հայաստանը շուտով ընտրելու է ազգային ժողովը, շուտով ընտրելու է նախագահ, արդյոք իշխող ուժը ունի նախագահի թեկնածու, թե ոչ, և ինչ կասեք շրջանառվող անունների, մասնավորապես Էդմոն Մարուկյանի և Արամ Սարգսյանի մասին։ Նախ նշենք, որ այս պահին գնթացող իրավակարգավորումներով դեռևս 5-6 օր ժամանակ կա, այսինքն Հայաստանը ունի փաստացի նախագահ, և այդպիսի իրավիճակում համարում ենք ժամանակավերեպ քննարկել նման հարց, որովհետև օրենքը հնարավորություն է տալիս, այսպես ասած, սա տգոնը տեսականորեն դիմումը հետ վերցնելու, հետևաբար, քանի որ հարցը ժամանակավերեպ է, կանրադառնանք այն պահին, երբ որ այդ պաշտոնը ըստ էության թափուր կլինի, իսկ պաշտոնը այս պահին թափուր չէ։ Հա, բայց ինչով է ժամանակավերեպ, երբ որ Փաշինյան-Սարգսյան խոսակցության ընթացքում Արմեն Սարգսյանն ասել է, որ իր այս որոշումը քննարկման ենթակա չէ, այսինքն մի քանի օրից ինքը արդեն պաշտոնան կլինի և պետք է արդեն իշխող ուժը առաջադրի թեկնածու։ Տեսեք, ԱԺ կանոնակարգ սահմանադրական օրենքի 147 հոդվածի համաձայն տվյալ դեպքում նախագահի օրինակով բերենք, նախագահ ըստ էության հրաժարականի հայտարարությունից հետո ունի 7 օրյա ժամկետ, այդ 7 օրյա ժամկետը սկսել է հոսել այսօրվանից, այսինքն այդ 7 օրյա ժամկետում նախագահը կարող է գրավոր դիմումով հետ վերցնել իր հրաժարականի դիմում։ Հարգելի Նարեկ ջան, թողեք պատասխանեմ, հետո եթե պատասխանս չէ բավարարի, կշարունակենք։ Տեսեք, այդ շրջանում, քանի նախագահը կարող է հետ վերցնել դիմումը, սկսել քննարկել թեկնածուների հարցը, նկատունեմ սկսել քննարկել պաշտոնական մակարդակում, այսինքն խմբակցության մակարդակում, չէ, այս մակարդակում ճիշտ չի ինստիտուտի նկատմամբ, ինքնին ինստիտուտի նկատմամբ, դուք լրագրողները, չէ, ասենք հասարակությունը, բոլորը ազատ են, կարող են քննարկել, բայց պաշտոնապես թեկնածուի հարցը քննարկել այս փուլում ճիշտ չի, որովհետև ինքը նախագահը տեսականորեն, այսինքն օրենսդրությամբ իրեն տրված հնարավորությամբ հնարավորություն ունի հետ վերցնելու դիմումը, իսկ առաջադրումների փուլը պիտի սկսվի այդ 7 օրյա ժամկետը ավարտվելուց հետո, երբ արդեն ազգային ժողովի նախագահը պաշտոնապես կհրապարակի նախագահի հրաժարականը, դրանց հետո արդեն 5 օրյա ժամկետ է օրենսդրությունը տալիս թեկնածուների առաջադրման համար, այդ 5 օրյա ժամկետում արդեն տեղի կունենա այն քննարկումները պաշտոնական, որի մասին դուք բարձրաձայնում եք, որը ակնկալում եք, որ այս փուլում մենք պիտի դրա մասին խոսենք, բայց այս փուլում մենք դրա մասին չենք կարող խոսել, որովհետև դեռևս դրա ժամանակը չի։ Ազատություն ռադիոկայան։ Պարոնայք, դուք ասում եք, որ չեք քննարկում, այնուհանդերձ վարչապետ Նիկոլ Փաշինյանը քննարկում է և կարծում է, որ նոր նախագահը պետք է ներդաշնակ աշխատի կառավարության և ազգային ժողովի հետ։